ունենք իրենց ակցիան իրականացնել։ Հարգարժան ոստիկանությունը ստիպված կատարում Նիկոլ Փաշինյանի խայտառակ ապազգային ռեժիմի հրահանգները եւ խոչընդոտում դեմոկրատական իրավունքների իրագործմանը լուր ակցիային, որովհետեւ այս կոչերը ավելի վտանգավոր են իրենց համար վստահաբար, քան գուցե 1000 հոգի, որ այստեղ հավաքված լիներ, որովհետեւ այս լռությունը, որով մենք բարձրացեցինք այս պաստառները, ավելի խոսուն է, քան 1000-ի ճառ, որ կարող է ասվել այս կապակցությամբ։ Եվրոպական միության դեսպանությունը, Եվրոպական միության կառույցները, դեմոկրատիայի օրրան համարվող արևմուտքը, կարծում եմ բարձր կգնահատի Նիկոլ Փաշինյանի ավտորիտար ջանքերը առայն, թե ինչպես է նա ապահովում ժողովրդավարության նվիրված գագաթաժողովի անցկացումը Հայաստանում։ Սրանից ավելի խոսուն կադր, թե ինչպիսին նա ժողովրդավարությունը Հայաստանում, երբ որ մարդիկ բարձրաձայնում են իրենց հայրենակիցների եւ եվրոպական լռության ու ցինիկության մասին իրենց դժգոհությունը եւ ոստիկանությունը կատարելով քաղաքական հրահանգ, խանգարում է եւ խոչընդոտում է մեր գործողություններին, ռուսի ասած «Что и требовалось доказать», այդ ռուսական հատվածի մեջ գեոպոլիտիկա չփնտրի։ Իդեպ ակցիան նաև ինչպես հասկացա տարածաշրջանային այլ լրատվամիջոցել է լուսաբանում, սա ինչ ուղերձ կլինի նաև այդ երկրն, օրինակ Վրաստանն է կարծեմ այստեղ ներկա վրացական հեռուստաընկերությունից Ես մեկը։ շատ հարգում եմ մեր վրաց բարեկամներին, ընկերներին, վրաց ժողովրդին եւ Վրաստանը եւ ինձ թույլ չեմ տա մտնել իրենց ներքաղաքական անցուդարձի մեջ։ Ակցիան ինչ ուղերձ ունի նաև տարածաշրջանի համար, եվրոպական Ակցիան շատ պարզ է։ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդին։ Հայ ժողովրդին չի ներկայացնում մի մարդ, ով այդ ժողովրդի բոլոր շահերը հետևողականորեն մսխում է եւ վաճառում է։ Ինչ վատ է ունենալ դավաճան ղեկավար։ Միակ ուղերձը, որ կարող է Եվրոպան, քաղաքակիրթ աշխարհը, ոչ այդքան քաղաքակիրթ աշխարհը վերցնել հայ ժողովրդի այս նորագույն պատմության այս հատվածից, որ դավաճան ղեկավարը չարիքա պետության համար։ Տեսեք, ավտորիտար ղեկավարներ տարբեր տեղեր կան, հա։ Նիկոլը միակ ավտորիտար ղեկավարն է, որ երկրի ներսում ավտորիտար է, երկրից դուրս փիսիկ է։ Բոլոր մնացած ավտորիտար ղեկավարները փորձում են ուժեղ տղա խաղալ դրսում նաև, հա։ Բոլորը, Ալիևը, Էրդողանը, Օրբանը միջև է, բոլորը, աֆրիկան, ասիական, բոլորը այդպես են փորձում անել։ Նիկոլը միակն է, որ ավտորիտարը միայն Հայաստանի ներսում, միայն իր երկրի ներսում, որովհետև այդ ռեժիմը օկուպացիոն է։ Եթե նա լիներ նաև ավտորիտարը, տես դուխով ուժեղ, տարբեր տեղեքի հրանք տար հայկական շահը պաշտպանելու համար, սահմանում, Արցախում, դեսպանատներում եւ այլն, կասենք լավ ջանդամ, մեզ մի քիչ ճնշում է, մեզ բանտեր է գցում, բայց տեսեք ազգի համար լավ գործ է անում, պետական շահը պաշտպանում, Արցախը պաշտպանում, Սյունիքը պաշտպանում, հայ եկեղեցուն տեղ է տալիս։ Կասենք լավ, ոչինչ, մի քիչ էլ կճնշվենք, զաթո այդ մարդը դրսում տղա է։ Թարչի պես ինքը տղա է խաղում միայն ներսում են էլ ուրիշ տղեկի ուժի շնորհիվ եւ մանդատի շնորհիվ։ Իսկ դրսում բացառապես գեոպոլիտիկ հարճ է։ Շնորհակալ եմ, մենք ակցիան շարունակելու ենք։